Սոս Արարատի Փորքաշյան Ծնվել է 2001 թվականին Կոտայքի մարզի Աբովյան քաղաքում։ Ծառայել է Մատաղիսի զորամասում, որպես դիրքի ավակ կռվել ամենաթեժ կետերում։ Չնայած առողջական խնդիրներին համառորեն մնացել է դիրքերում և վիրավորվել հոկտեմբերի 9-ին։ Նույն օրն էլ զոհվել է հիվանդանոցի ճանապարհին։ Մարմինը գտնվել է 21 օր անց։ Այդ մահում պարգևատրվել է մեդալով։